Մաշկի դուրս գա խորագրի ներքո, այսօր խոսելու ենք մաշկի խնամքի կարևորության մասին, մասնագետի հետ ենք խոսելու։ Ողջույն Վշկուհի։ Բարև ձեզ, Արփինե ջան։ Շնորհակալ եմ, որ պատասխանելու եք այսօր մեր հետևորդների հարցերի։ Մաշկի խնամք հասվածը ամեն մեկն իր ձևով է պատկերացնում ու շատ հաճախ մաշկը խնամելու փոխարեն մաշկի խնամքի անվան տակ մաշկին վնաս ենք հասցնում, այդ թվում նաև ես, որովհետև այս տարիների ընթացքում հասկացել եմ, որ ամեն նախորդ անգամ ինչքան շատ սխալներ եմ գործել։ Դրա համար կուզեի, որպեսզի սկզբում դուք ձևակերպեք, նախ ինչ ասել եմ մաշկի խնամք։ Շնորհակալություն, որ ինձ եք ընտրել նմանատիպ պատասխանատու հարցին պատասխանելու համար։ Ցանկացած անհատ, ցանկալիա, որ ինքը ունենա անհատական իրախնամքի տեսակը, ոնց որ մենք առօրյայում սնվում ենք, ջուր ենք խմում, դա պետքա լինի մեր մաշկի սնունդը եւ ջուր խմելը։ Ահա, ու դա պետք է սկսել մասնագետի հետ խորհրդակցելուց, թերևս այդտեղից սկսենք, ահա։ Ցանկալիա, որովհետեւ մասնագետը փորձում է ավելի մասնագիտական ուղղությամբ մաշկի տիպը, որակը, տեսակը, ամեն ինչը բնորոշել հաճախորդին, որովհետև եթե խոսենք մաշկի տիպերի մասին, մենք բոլորս գիտենք, որ կան մի քանի տեսակի մաշկի տիպեր, բայց պետք չի կենտրոնանալ մենակ մի մաշկի տեսակի վրա։ Տարբեր շրջաններում մաշկի տեսակը լինում է տարբեր։ Կախված եղանակից մաշկի տեսակը կարող է փոխվել։ Ամռանը արևայրուկ, արևի ուրախ ճառագայթներ, սխալ խնամ, փորձել ամեն ինչ անել, որ արագ արևայրուկ ստանա, այսինքն մենք արհեստականորեն սկսում ենք փոխել մաշկի տեսակը, չեմ ասում, որ պետք է անթատ-անթատ փոխել խնամքի միջոցները, բայց հիմնվելով բազային խնամքի վրա պետք է փորձենք ու ավելացնենք այն ինչը, որ պետք է։ Եթե մարդը խոսում է մասնագետի հետ ու սկսում է իր ամենօրյա տնային խնամք հասվածը, այդ որոնք են այն հիմնական փուլերը, որոնցով պետք է անցնի ամեն օր։ Ինչ խորհուրդ եմ տալու, ասում եք սկսենք մինիմալից, հետո քայլ առ քայլ սկսենք ավելացնել ինչը, որ պետք է։ Դա իհարկե պետք է լինի մաքրում, լվացում, այսինքն մաշկի լվացվելու միջոց, մաքրելու միջոց, հետո արդեն շիճուկների օգտագործում խոնավեցնող հիմքով, քսուկների օգտագործում խոնավեցնող կամ սնուցող կապված մաշկի տեսակից, կամ եթե բորբոքային էլեմենտներն արդեն կախված էլի մաշկի տեսակից քսուկները, եւ իհարկե առավոտյան պարտադիր օգտագործվի արևապաշտպան քսուկները։ Դուք նշեցիք մաշկի մաքրում, մենք գիտենք, որ մանավանդ երիտասարդ աղջիկները, մանավանդ որ նախորդ օրը ունեցել են գեղեցիկ մեյքափ, լավ տեղ են գնացել, ուզում են զգուշ քնեն, որպեսզի առավոտյան եւս այդ մեյքափը մի քիչ ուղելով կարողանան ուրիշ որևէ լավ տեղ գնան։ Որքան է վտանգավոր դա։ Ամենասխալ մոտեցումն է։ Ահա, ապլավա մյուս օրը մի հատ նորից ինքը շպարվի, այդ ամեն ինչը կարգավորի բելյա տեղը, քանցնել նախորդ օրվա շպարի միջոցներով քնի, որովհետև երբ որ արդեն պրոֆեսիոնալ շպարի մասին խոսքը գնում ենք, հասկանում, որ օգտագործում են բավականին քողարկող, ծանր, փագող քսուկներ, որոնք ուղղակի չեն թույլ տալի, որպեսզի մեր մաշկը կարողանա շնչի, եւ արդեն մաշկի խորքում տարբեր տեսակի արտազատված ճարպային մասան, հա, քրտինքի մասան, ինչ որ մի ձև դուրս գա դեպի մաշկ, եւ դրան արդեն գումարվում է ընթացքում կուտակված փոշի, եւ տարբեր տեսակի կարող են նույնիսկ ինֆեկցիոն ինչ որ երևույթներ լինեն մաշկի մակերեսին, նույնիսկ այստենց է քնում։ Երբ ես իմ տեսանյութերի ժամանակ հաճախ խոսում եմ մաշկի խոնավության, խոնավացման կարևորության մասին, շատ նաեւ արձագանքներ եմ ունենում, որ մենք հաճախ ենք լվացվում, հաճախ ենք օրակի ջրով ու խոնավացնում ենք մեր մաշկը, արդյոք դա նույնը չէ։ Կուզեմ, որպեսզի մասնագետն ասի այդ մասին։ Մի քիչ սխալ կարծիք կա այդ խոնավեցում բառի հետ կապված, ինչ այն նույնացվում է ջրի հետ ավելի շատ, մաշկի ջրելու հետ, ահա։ Օրինակ, ասենք փոքրիկ օրինակ բերեմ, հա, ճարպոտ մաշկի դեպքում, երբ որ մենք արդեն խոսում ենք, որ եթե ճարպոտը կա ակտիվ ճարպարտադրություն ու փորձում ենք բացատրել, որ գիտեք, 69-ը որ պետք է բուժման նպատակով օգտագործեն ճարպարտադրությունը, կարգավորող քսուկներ, չորացնող ինչ որ քսուկներ, եւ դրան զուգահեռ պետք է օգտագործեն խոնավեցնող քսուկներ, ասենք զարմանքի առաջանում շատ հաճախ։ Չէ, զարմանքից բացի, այս մի քանի վարկյան սենց պաուզա է լինում, ասեմ, բայց ինչի պետք է խոնավացնեմ, բայց ճարպը ժարտադրվում է, բայց պետք է հասկանանք, որ ակտիվ ճարպարտադրությունը ինչի հետևանքով է առաջանում, երբ որ մեր մաշկը ստանում է ազդակ, որ ինքը ջրազրկված է, ջրազրկման եւ իր տեսակի մեջ դա էլ է բողոք, հա, գալիս է հասնում ակտիվ ճարպարտադրության տեսքով, այսինքն ինքը փորձում է ինչ որ մի ձև իր ռեսուրսներով վերականգնել ջրազրկված տեսակը։ Ահա, շատ կարևոր հարցի պատասխան, որովհետեւ մեզ էլ են այդ հարցը շատ ուղում, արդյոք ճարպոտ մաշկը պետք է խոնավացնել։ Ուղղակի պետք է օգտագործել ճիշտ խոնավեցում, ոչ թե ուղղակի գնալ ասել, բայց ես գիտեք, ես մի հատ խոնավեցնող քսուկ տվեք, ես օգտագործեմ, որտեղ դա էլ կարող է վնասել։ Նույն հենց խոնավեցնող քսուկը կարող է վնասել, որտեղ ինքը կարող է նախատեսված չլինի, եթե ճարպոտ մաշկի մասին ենք խոսում, ճարպոտ մաշկի համար։ Եւ նույն բանը կարող ենք խոսել մյուս ծայրահեղության մասին, եթե խոսում ենք չոր մաշկի մասին, հա, գայցեն ասում են, այ չորը օրը պետք է սնուցեն, որ կարողանան վերականգնել այդ չորացած վիճակը, չէ,
պետք է եւ սնուցել եւ պարտադիր պետք է խոնավեցնել։ Ոնց որ անապատի հետ մենք աշխատենք, հա, եթե ջրա զրկված է, մեզ առաջնային սենց դենց անապատի պահանջում է, որ ջուր լինի, որ ինքը ինչ որ լինի, ոնց որ շնչի, արտաշնչի։ Միշտ օրինակը բերելուց ասում եմ, որ մարդու ծակոտ կենները ոնց որ լինեն այդ անապատի այդ ճակճկված այդ արանքները, ու երբ որ իրան խոնավեցնում ենք, ինքնուրեն ինչքան հնարավոր, ես չեմ ասում վերացնում ենք ծակոտ կենությունը, բայց ինչքան հնարավոր փորձում ենք օգնել, բուժել, կարգավորել այդ կարգավիճակը։ Ահա, իսկ ծորակի ջրով լվացվելուց հետո այ ակտիվ ջրազրկման գործընթացը, ասում են, անգամ կորյացի կանայք մինչև 7 անգամ խոնավացում են իրականացնում մինչև մաշկի սնուցմանն անցնելը, այդ մասին կուզեի խոսել, որովհետև շատ հաճախ են, երբ ես օրինակ իմ խոսքում ասում եմ, ծորակի ջուրը ագրեսիվ է մեր մաշկի համար, թեկուզ pH-ի բարձրության առումով, եւ ակտիվ ջրազրկումը հենց այդ պահին է սկսվում, ասում են, արդյոք այդպիսի բան կա։ Հիմա ես եկել եմ մասնագետի մոտ, որպեսզի մասնագետից լսեմ դրա պատասխանը։ Իհարկե մեր տարածաշրջանի հետ է դա ավելի շատ կապված, որովհետև մեր տարածաշրջանի ջուրը բավականին ինքն իրանով չոր ջուր է, ու պարունակում է շատ տարբեր տեսակի այնտեղ ավելացրած հանքանյութեր։ Հաստատ բոլորս ունենք բարեկամ ծանոթներ, որոնք ինչ որ կարճ ժամանակով գալիս են Հայաստան, ասում են՝ վատատնում է մեր մաշկի վիճակը։ Հա, ասում են՝ օդը չոր է, ջուրը չորացնում է։ Մաշկ, ընդհանուր վիճակը, բոլորը դա կնշեն, հա, իսկ եթե մենք ելենք արդեն բացի ջրի տեսակից, հա, այսինքն օգտագործում են սխալ լվացվելու միջոց, հենց երկու սուգումարով մայրերը ստանում են ինչ-որ վնասակար հատկություն։ Իսկ խոնավեցնելու հետ կապված, այսինքն ոչ թե այդ 7-9 փուլը, ես վստահ չեմ, որ հայ աշխատող կինը կհասցնի 2-3 փուլից ավել ինչ-որ մի բան առավոտյան հասնել, հա, այսինքն գոնե մինիմալ խոնավեցնող փուլերը 2-3 տեսակի ապահովելով մենք հաստատ կստանանք մեր բավարար արդյունք։ Ահա, իսկ գիշերային խնամքի կարևորությունը, որովհետև հայ կանայք, մանավանդ եթե արդեն բալիկներ ունեն, գիշերը հիմնականում իրենց համար ժամանակ չունեն։ Պարտադիր պետք է լինի, որովհետև եկեք միաց հենց բան պատկերացնենք, էլի բացի նրանից, որ հայ կանայք ունեն, երեխաներ ունեն, տան հոգսեր, բայց իրանք իրանց էլ ունեն։ Այսինքն պետք է մի քիչ սկսեն առաջինը իրանք իրաց մասին մտածել, որովհետև իրանք ունենան այդ ռեսուրսը մամա լինելու, կին լինելու, տան գործեր անելու համար։ Իրենց բալիկներն էլ սիրում ու առողջ մամա ունենան։ 10 րոպե հրանից ընդամենը խրելու, բայց պետք է այդ կետը բերել ու դնել առաջնային, որ առաջինը մի հատ ինձ, այդ 5-10 րոպեն ուղղակի դուրը փակել, ասել գոռում եմ, կորացի։ Դա իսկի մեջ նաև թերապիա է, ամեն օր ինքդ քեզ ժամանակ հատկացնելը։ Գիշերը նույն ցերեկի ժամի հետ կապված, այսինքն մի հատ ամբողջ կես օրա, որը եթե մենք ոչ մի բան չենք անում, մենք էլի վնաս ենք հասցնում։ Այսինքն բոլոր տեսակի քսուկները, միջոցները, որոնք որ օգտագործվում, իրանք էլ են աշխատում, չէ՞, դեր երբան ժամերին։ Բայց երբ խորթատրվում ոչ թե քսելու, պարկել մի անգամից քնելու, որ բարձին հաղորդենք այդ ավելի։ Մենք էլ բարձը խոնավացնենք։ Այդ քանի րոպե գոնե իրար հետևից օգտագործել, որից հետո նոր արդեն անցնել։ Ահա, խոսեցինք տնային խնամքի մասին, բայց բոլորս էլ գիտենք, որ ժամանակ առ ժամանակ պետք է այցելել բժիշկ կոսմետոլոգի ու ունենալ նաև պրոֆեսիոնալ խնամք։ Կուզեի մի քանի շատ ընդունված ու մաշկի համար շատ կարևոր պրոցեդուրաներից խոսենք, որոնցից հետո մեր մաշկի իսկապես փայլում է։ Կան մի քանի խմբի բաժանված միջամտություններ, որոնք կարող եմ նշել, դրանք կարող են լինել ներերկում են միջամտությունները, իրենց իմաստը կայանում է ինչ-որ նյութի կոնկրետ ներմուծում մաշկային շրջանում, որտեղ որ իր աշխատանքը ավելի էֆեկտիվ է, մենք արդեն տեսնում ենք արդյունքը։ Ներերկում այն միջամտություններից իհարկե պետք է առանձնացնել մեզոթերապիան, պլազմաթերապիան, բիորևիտալիզացիան, ներերկումների տեսքով են ամեն ինչը կատարվում, իսկ եթե արդեն կան հաճախորդներ, որոնք խուսափում են ներարկումային միջամտություններից, կան սարքավորումների միջոցով կատարվող ելեզնային պրոցեդուրաների մի քանիսը, եւ իհարկե պիլինգներ, երբ որ ասում ենք պիլինգ, երկու խումբ է բաժանվում, մեկը փորձում է հասկանա սկրաբի տեսքով կատարվելու ինչ-որ մի միջամտություն, որ ինքը կարող է տանել անել, բայց որը խստիվ արգելվում է, թե ինչ-որ sense շատ ուժեղ քիմիական պիլինգ, որ կաշին դուրս է գալու, հա, առաջանալու ու ինքը զրկվելու ինչ-որ աշխատանքային մի քանի օրերից, հա։ Այ ինչ է տեղի ունենում, որովհետեւ ես էլ ունեմ շատ հարցեր հավաքված, մեզ ուղված հարցեր տարբերակ, քիմիական պիլինգից հետո մաշկիս այդ պաշտպանի բարիերը վատացավ, խնդիրներ առաջացան, շատ հաճախ նշում են, որ մաշկի հետ խնդիրներ առաջացել են մասնագետի կաբինետում պիլինգ անելուց հետո։ Դե պիլինգներ, Արփինե ջան, այնքան մեծ թեմա է, որ կարելի է ասել մենակ մի օր խոսալ պիլինգների մասին, որտեղ պիլինգներ լինում են տարբեր տեսակի։ Մենք առիթ կունենանք ու մի անգամ հենց իսկապես կհավաքեմ հարցեր, կխոսենք պիլինգներից։ Եթե խոսենք հենց քիմիական պիլինգների մասին, արդեն քիմիական բառը ինքը իրան ոնց որ օգնում է մեզ, որ հասկանանք, որ աշխատանքը կատարվում է նյութերի միջոցով։ Եթե արդեն գրագետ մասնագետա, որը զրուցել
լավ եկել ընդհանուր հայտարարի հաճախորդի հիվանդի հետ, թե ինչ տեսակի պիլինգա, ինչ խնդիր են լուծելու և ինչ ռեաբիլիտացիոն շրջանա լինելու կոնկրետ այդ դեպքում, հիմնականում հաստատ վնասելու նպատակով դա չի կատարվում, որովհետև 21-րդ դարում ենք ապրում կամ պիլինգների տեսակներ, որոնք կոչվում են հիբրիդային պիլինգներ, որոնք պարունակում են մի քանի տեսակի ակտիվ թթուներ, բայց որոնք չեն տալիս մեր մաշկին այն այրվածքային մակերեսը ու այն ընդհանուր վնասը, որը ինքը կարող է մաքուր վիճակում հասցնել։ Այսինքն հիբրիդային պիլինգների նպատակը կայանում է հեռացնել մաշկի վերևի եղջերացած շերտը և իր մնացած թթուների, մոլեկուլների, ամինաթթուների և այլ ակտիվ նյութերի ներթափանցում ավելի լավացնում մաշկի խորը շերտեր, որոնք նաև տալիս են խոնավեցնող հատկություն։ Ահա, իսկ ռեաբիլիտացիոն շրջանը քանի օր է։ Կան, որոնք ընդհանրապես ռեաբիլիտացիոն շրջան չունեն, այսինքն ոչ երևում է դեմքի ընդհակառակը, շատ ավելի թարմ փայլուն տեսքով հաճախորդները դուրս են գալիս ու նույնիսկ ասում են, որ կարող է գնաք հարսանիքի այդպես պիլինգներ էլ ունենք։ Դուք կոտրում եք կարծրատիպերը հիմա, հա։ Կան պիլինգներ, իհարկե, հիբրիդային պիլինգները, որ գինում են, որ ասում են, որ կարող է 3-4 օր, բայց ոչ թե արևի լույս չլինի, դուրս չգալ եւ այլն։ Չէ, Արփինե ջան, հավատացեք, չէ, նույնիսկ այդ համանափակումը չեմ տալիս, ասում եք խոնավեցնող անպայման քսուկներ օգտագործեք, արևապաշտպան քսուկներ օգտագործեք ու մի վնասեք ուղղակի։ Քանի որ ես հիմնականում ավետայ շրջանակներում խոսում եմ մաշկը տոնուսավորելուց, մաշկը խոնավացնելուց, մաշկը թարմացնելուց, կուզեի ձեր մասնագիտական կարծիքը։ Այ օրինակ ձերքի տակ ունենալ համապատասխան հիդրամիստ, որը օրվա ընթացքում կարող ես թարմացնել դեմքդ, եթե ջերուցվող, տաքացվող, սառեցվող սենյակում ես աշխատում, բնականաբար մենք գիտենք, որ մեր մաշկն ավելի ակտիվ է ջրազրկվում, այդ ժամանակ կա դրա կարիքը ու իսկապես դա անհրաժեշտ է, թե պարզապես խոսքեր են, որ շռայլում եմ։ Հաստատ չեք շռայլում, որովհետև բացի տակին մենք հիմա այս կոնկրետ եղանակին մենք բոլորս գտնվում ենք օթորակիչների այդ սառ օթյալ, որն ագրեսիվ ջրազրկում է մեր մաշկը, հա, ընդհանուր բացի մեր մաշկը լորձաթաղանթը, ընդհանուր որ երկանքով դա չեն կարողում, ինչ կարողում, հետո հեշտ խոսալ, որտեվ չորանում, հա։ Իսկ այն նմանատիպ միստերը, որոնք որ կոնկրետ ավետայի մասին եթե փորձեմ սենց բնութագրեմ իրան, քանի որ ինքը յուղային հիմք չի և իրան ներթափանցումը այդ իր ջրային հիմքի հաշվին և մնացած այլ բաղադրիչների հաշվին շատ ավելի հեշտ է, թե մաքուր վիճակում, այսինքն լվացվելուց հետո իրան օգտագործել, հետո քսուկների օգտագործումը, թե արդեն իսկ օրվա ընթացքում ուղղակի թարմացնող իրահատկություն միանշանակ արդյունքը տալիս է։ Ահա, շատ շնորհակալ եմ և մի վերջին ամբողջական խորհուրդ մաշկի տնային խնամքի հետ կապված, ինչ անել և ինչից խուսափել։ Որպես մասնագետ խորհուրդ չեմ տալի ոչ մի տեսակի սկրաբների օգտագործումը և ինքնակամ տարբեր տեսակի թթուների օգտագործումը, որովհետև ինչը տարածված է, միանշանակ տարածված է, որովհետև ինչ որ մի հատ հայտնի մարդ կամ ինչ որ մեկը գնում է անում ինչ որ մի միջամտություն ու կոնկրետ իրան են խորհուրդ տալի, որ ինքը դա օգտագործի ու դա բարձրաձայնել ասում է, հա, բայց դիմացի մարդին քչել անկանոն որ կողալ է մաշկի տեսակին, դա չի համապատասխան կամ իրան ընդհանրապես դա պետք չի, մենք ստանում ենք արդեն բարդություններ։ Տան խնամքի հիմքը ոչ թե ունենալ 7-ից 10 տեսակի տարբեր քսուկներ ու հերթով ինչ-որ մեկը մյուսից հետո օգտագործել ու փորձել ասել, որ ինքը խնամում է մաշկը, այլ ունենալ 3-ից 4-5 տեսակի քսուկ, որը նախատեսված է թիրախային կոնկրետ մարդու մաշկի տիպի համար։ Այս դեպքում ես իմ կողմից ավելացնեմ, որ շատ ցանկալի է, որպեսզի այդ 3-ից 5 տեսակ խնամքի միջոցները ընտրեք համապատասխան ճիշտ կոմպետենտ մասնագետի հետ, որպեսզի ձեր մաշկը ձեզանից շնորհակալ լինի։ Ես էլ շնորհակալ եմ այսքան օգտակար խորհրդների համար։ Շնորհակալ, նմանատիպ լավ և տաք զրույցի համար։